Արդիական ացումը Viva MTS-ում շարունակական գործընթաց է։ Ընկերության շնորհիվ Հայաստանում շարունակում է զարգանալ միակ 5G, ինչպես նաև 4G և 3G ցանցերը։ Բնապահպանական և էներգախնայող լուծումների կիրառմամբ 21-րդ դարի պահանջն է այդպիսին։ Տարեկան կտրվածքով Viva MTS-ը խնայում է մոտ 44244 լիտր դիզելային վառելիք։ Ֆոտովոլտային արևային 38 կայանների շնորհիվ խնայում է այնքան թթվածին, որքան տարեկան կտրվածքով կարող են արտադրել 7460 ծառերը։ Արևային տեխնոլոգիաների ներդրումն ու տարածումը եղել և մնում է Viva MTS-ի օրակարգում։ Ֆոտովոլտային արևային համակարգերի ներդրումը ցանցի արդիականացման կարևոր բաղադրիչ է, և մենք տարեցտարի ավելացնում ենք արևային էներգիայով սնվող հիմնական կայանների քանակը։ Viva MTS-ը կանաչ տեխնոլոգիաներ է կիրառում թե բջջային կապի արդիականացման, թե սոցիալական նախագծերում։ Միայն ընթացիկ տարում նախատեսվում է ֆոտովոլտային արևային համակարգեր տեղադրել տարբեր մարզերում բջջային կապի շուրջ 25 բազային կայաններում, հերթն այս անգամ Գեղարքունիքի մարզինն է։ Արևային էներգիան անվնաս է, վերականգնվող և չունի արտանետումներ։ Բջջային կապի ենթակառուցվածքում ֆոտովոլտային արևային համակարգերի ներդրումը կարևոր է հատկապես այնպիսի վայրերում, որտեղ կենտրոնացված էլեկտրասնուցումը հասանելի չէ։ Արևային էներգիայից ոչ միայն չի տուժում բնությունը, այլև խնայվում են միջոցներ։ Նախագծի ավարտին Viva MTS-ը կունենա ֆոտովոլտային արևային համակարգի միջոցով էլեկտրասնուցվող մոտ 40 հիմնական կայան։ Արևային համակարգերի կիրառումը թույլ է տալիս նվազեցնել արտանետումները և տեխնիկական սպասարկման ծախսերը։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։